Հակոբ Սուրենի Պետրոսյան Ծնված 2000 թվականին Երևան Ծառայությունը իրականացրել Մատաղիսի զորամասի մոտոհրաձգային վաշտում որպես հետևակի մարտական մեքենայի նշանառու օպերատոր 2020 թվականի սեպտեմբերի 27-ից կանգնել է հայրենիքի պաշտպանության դիրքերը Հերոսաբար մարտնչել է Մարտակերտի համար մղվող մարտերում, պաշտպանելով ընկերներին և չլքելով իրեն վստահված մարտական դիրքը։ Ընկել է հոկտեմբերի 13-ին, թշնամու անօթաչու թռչող սարքի հարվածից։